Բարև ձեզ, սիրելի քաղաքացիներ, գտնվում ենք Երևանի փողոցներից մեկում, ավելի կոնկրետ Լեռ Կամսար փողոցի վրա, որտեղ կհիշեք, անցած տարի ահազանգում էինք, որ այստեղ 3-4 ամսվա մեջ 3 անգամ ասֆալտ են արել ու Ավինյան Տիգրանն էլ էս վերջերս նշեց, որ ցույց տվեք մի փողոց, մի տեղ, որ անցած տարի վերանորոգել ենք ու նորից խնդիր կա։ Ուրեմն ես հիմա ցույց կտամ այդ տեղը։ Սա Լեռ Կամսար փողոցն է, սիրելի քաղաքացիներ։ Այս տարածքը անցած տարի 3 անգամ ասֆալտապատել են, 3 անգամ դիտահորը վերանորոգել են իբրև։ Տեսեք ինչ է կատարվում, ամենայն հավանականությամբ այստեղ դիտահորը այսպես խցավել է ու շատ սանիտարա հիգիենիկ մեծ խնդիր է առաջացել այստեղ, որպես պատկերացնեք, ջուրը մինչև հասել է այստեղ ու գնացել լցվել է այնտեղ ավտոտնակների կամ պարկովկեքի մեջ։ Սա անցած տարվա ասֆալտն է։ Ես նաև կտեղադրեմ Տիգրան Ավինյանը, որ ասում է ցույց տվեք մի փողոց, որը անցած տարի վերանորոգել են։ Տեսեք, այ էս է իրենց վերանորոգած, անցած տարի վերանորոգած փողոցը։ Այստեղ 3 անգամ ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել։ Երբ որ ահազանգում էին, տեսեք, այստեղ ամբողջ կեղտաջրերը եկել լցվել են այստեղ, նաև լցվել ավտոտնակի մեջ։ Տիգրան Ավինյան, ցույց եմ տալիս, սա այն տեղն է, որտեղ անցած տարի ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել։ Երևան քաղաքի ճանապարհների երկարությունը դուք գիտեք ինչքան է։ Մենք նախորդ տարի 50 կիլոմետր միջին նորոգման աշխատանքներ ենք արել Երևան քաղաքում, այդ 50 կիլոմետրին էլ տերմոպլաստով գծանշումներ ենք արել։ Խնդրում եմ, ինձ տարեք, ցույց տվեք այդ 50 կիլոմետր ասֆալտապատման աշխատանքների վրա եղած փոսերի վերաբերյալ խնդիրները։